Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 5-ից 9 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 147 դեպք, որից 8-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 46, մարմնական վնասվածք պատճառելու 22, խարդախության 19, ծեծի 7, բնակարանային գողության 5, անձի առևանգման և թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուսորների մաքսանենգության 4-ական, գույքի դիտավորությամբ վնաս ման խուլիգանության, թմրամիջոցի հայտնաբերման, զենգզինամթերքի արգրավման 3-ական, ապօրինի ծառահատման, յուրացման կամ վատնման, բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, որն առաջացրել է հիվանդի մահ և մարդու տրաֆիկինգի կամ շահագործման 2-ական, գույքի դիտավորությամբ ոչնչացման, սպանության սպառնալիքի, թմրամիջոցի իրացման, պետական հասարակական ունեցվածքի գողության, կաշառակերության, կողոպուտի, դատական ակտ չկատարելու, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու, բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, ժամկետային զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից, վաղաժամ հավաքներից կամ զորահավաքներից խուսափելու, անձնական կյանքի մասին տեղեկություններ հրապարակելու ինքնիրավչության 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 4 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, մարմնական վնասվածք պատճառելու 2, սպանության փորձի և ապօրինի ծառահատման 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 61 պատահար, 4 մարդ զոհվել է, 102-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։